Դուք լսել եք, որ իշխանությունը սպառնալիքի անունը տա։ Իշխանությանը թվում էր, տեսեք ինչ էր ասում, ասում էր հաց եմ կերել իրենց հետ, ասում էր։ Ասում էր դե Սալավիովը լրագրող է։ Երեկ ասում է մենք շատ լավ հարաբերություններ ունենք Պուտինի հետ։ Հա, լավ հարաբերություններ։ Ոնց կարելի է այդ հանցագործի, մարդակերի, մանկապիղծի հետ ունենալ լավ հարաբերություն, երբ որ ինքը քո հետ լավ հարաբերություն ոչ միայն չունի, այլև ինքն է կազմակերպիչը եւ պարագլուխը այդ մաֆիայի, հայրիկն է այդ մաֆիայի։ Ինչ լավ հարաբերությունների մասին է խոսքը։ Գիտեք ինչ, այո, պետության ղեկավարն ունի որոշակի կաշկանդվածություն, որը կարելի է հասկանալ, բայց պարտադիր չի համաձայն լինել դրա հետ։